Hayır, dik. Վերջինը լավն է բայց. Coming out. Edgar-ը մախսուս է դից. Նու, բայց յոթ նոր։ Եթե ասեմ երեք։ Ախակեսի։ VS Show։ Ողջույն YouTube-ով դիտող մեր սիրելի հայրենակիցներ։ Fanime Production-ի YouTube կանալիքում նորից մեկնարկում է VS Show հաղորդումը։ Եկեք միանգամից ներկայացնեմ այսօրվա versus-ի մասնակիցները։ Եվ այսպես, Կարմիր Անկյուն, սիրված ֆուտբոլիստ, Հայաստանի լավագույն ֆուտբոլիստներից մեկը, մեր բոլորիս կողմից շատ-շատ սիրված Էդգար Մանուչարյանը։ Նույնպես շատ-շատ-շատ սիրված դերասան Արտյոմ Կարապետյանը։ Ծանոթեք իրար։ Հերակա, հա՞։ Չէ, հա։ Հավոր սանի բան եղել է, թե չէ, մոռացանք։ Ուզում ասեմ, իրար մասին շատ ինֆորմացիա տես, չգիտեմ։ Չէ, չգիտեմ։ Ինչո՞ւ չափ։ Ինչո՞ւ չափ։ Հիմա բացատրեմ խաղի կանոնները եւ անցնենք առաջի խաղից։ Թատրոնի, կինոյի ներկայացուցիչ եւ խորտի ֆուտբոլիստ։ Քեզ տալիս ենք սպորտային հարցեր, վերաբերող ֆուտբոլին, չգիտեմ, բոքսին, կարալին թենիս, շախմատ եւ այլն։ Իսկ քեզ թատրոն, կինո, ինչ որ կապած է երկ մշակույթ հայկական։ Ոչ մի։ Պարզա, չէ՞։ Եթե պատասխանում ես, օրինակ Էդգարին, քեզ եմ հարց տալիս, պատասխանում ես ճիշտ, ստանում ես 2 միավոր։ Եթե դու չես պատասխանում, տվյալ հարցին պատասխանում ես Արտյոմը, ստանում ես 1 միավոր։ Եվ այսպես հակառակը։ Եթե ունեք միանգամից պատասխան, ասենք ես հարց եմ տալիս, դուք իմ առնում եք պատասխան առանց տարբերակների լսելու, ասում եք միանգամից պատասխանում եք, ստանում եք 3 միավոր։ Այսինքն ցանկացած հարց ունի տարբերակներ։ Տարբերակներ։ Հեշտացնում է գործը։ Շատ, շատ հեշտացնում է, բայց կարող է դից հարցնել, որ միանգամից ասեք, գիտեմ, 3, բայց կասկածում եմ ես։ Ու մի հատ էլ օգնություն ունեք, մեկ անգամ կարող եք կատարել զանգ ընկերոջը, ինչու մեկին զանգել, ասել, խնդրում եմ այս հարցը։ Իհարկե, ինչ խաղ առանց նյութերի, չէ՞։ Մենք վերջում Կալոնի ընկերության կողմից այս Smoke Vapor եւ Ilayuva կհաղթի հաղթողը բնականաբար։ Ու բացի Կալոնի ընկերության նյութերից, ունենք նաեւ Goodwin ընկերության կողմից լիքը նյութեր, ֆրիսպիներ, գումարներ եւ այլն։ Մի խոսքով, հասկացանք, աջելի եկեք սկսենք առաջի խաղակեսը։ Ուրեմն նայեք, եթե սիրում ես Էդգար Մանուչարյանին, սեղմի լայք։ Եթե սիրում ես Արտյոմ Կարապետյանին, բաժանորդագրվիր։ Իսկ եթե սիրում ես համ Արտյոմ Կարապետյանին, համ Էդգար Մանուչարյանին, բաժանորդագրվիր ալիքին, սեղմիր լայք եւ սեղմիր զանգակի կոճակը։ Ոնց, սիրում ես կազինո, շատ հեշտ։ Ուրեմն կազինո գնալու համար պարտադիր չէ տոմս առնել, հյուրանոցի փող տալ, չգիտեմ, ծախսնել ու գնալ հասնել Լաս Վեգաս։ Ուղղակի շատ հեշտ լուծում կա։ Մտնում ես Goodwin, ընտրում ես SmartBet մատակարարը ու հայտնվում ես իսկական կազինոյում։ Blackjack, Beton Poker, Roulette կամ մի խոսքով այն ամենը, ինչից կարող ես դու հաճույք ստանալ։ Իսկ դիլերները մեկը մյուսից կյանք։ Առաջին խաղակես։ Առաջին խաղակեսը սկսում ենք Էդգար Մանուչարյանից։ Էդգար ջան, Վեվարասներ հերոստասերիալում Արտյոմ Կարապետյանի կերպարի անունը ունես միանգամից պատասխան։ Տարբերակներ. Արբի, Կնյազ, Գարսևան, Լիպորիտ։ Լիպորիտը չի։ Լիպորիտը հանեցին։ Արբի, Կնյազ թե Գարսևան։ Գարսևանն էլ հանեցին։ Գարսևան։ Ուրեմն Կնյազ թե Արբի։ Արբի։ Վերջնական պատասխան։ Սխալ է։ Ճիշտ պատասխանը Կնյազ։ Կնյազ։ Ես ասեմ, մեկ միավոր ստանում է Արտյոմը, քանի որ հարցին չպատասխանեցիր, հարցին պատասխանեց Արտյոմը։ Արտյոմ ջան, բնականաբար անցնում ենք այս հարց։ Եվրոպական ո՞ր հայտնի թիմում է խաղացել Էդգար Մանուչարյանը։ Արսենալ, Այաքս, Նապոլի, Սևիլիա։ Տարբեր Եվրոպական։ Եվրոպական այս չնա ծնեց եմ Արտյոմ, յանի սա գիտեմ, էլի։ Եվրոպական, բա։ Արսենալը անգլիական, հա։ Այաքսը հոլանդական, Նապոլին իտալական, Սևիլան իսպանական։ Տարբերակ։ Երևի հոլանդական։ Ինչի՞ բաց։ Չէ։ Պաչար կա հոլանդականի։ Կարալնի։ Վերջնական պատասխան։ Հոլանդիա։ Ճիշտ է։ Լուրջ։ Բրավո։ Ունես, ունես 2 միավոր եւս մաստակեցի նորից հաց։ Էդգարին։ Որ լիամետրաժ ֆիլմում է առաջին անգամ նկարահանվել Արտյոմ Կարապետյանը։ Մեծ պատմություն փոքր քաղաքում։ Երևան ջան, 10+ դետժա, թե ազնիվ գողեր։ Որն է, չէ, ազնիվ գողերը։ Ազնիվ գողերը հանեցին, գնացին գողերը։ Մեծ պատմություն փոքր քաղաքում։ Երևան ջան,
ասում պլյուս դետեժ որ նաթասը չես նա մենակ չէ լավ լավ գուշակայով չնայած ես շատ ֆիլմեր եղա սերիալներ որ նայել եմ արձանի մասնակցությամբ բայց չեմ հիշում ճիշտ ասած գուշակ եմ երևի սա սերիալ չէ ֆիլմ է դրամա միքսը երևի գուշակ եմ առաջին տարբերակը մեծ պատմություն փոփ քաղաքում սխալ է սխալ պատասխան 18+ դեպեժ like me out շնորհակալ եմ շատ լավ գործ դիրա էստան շատ լավ ամեն ինչ կարող փոփ երկրորդ քաղաքը երկրորդ քաղաքը սկա դերին կարողացա դեռ բան է կա դերին քանի գոլի հեղինակ է դարձել Էդգար Մանուչարյանը Հայաստանի ազգային հավաքականի կազմում 53 պաշտոնական հանդիպումներում Տարբերակներ 53 ճիշտ ասել չի 53 գոնե մեկը ասել ամսաթը որտեվ իմ բանտես իմ շմիկի չասել էլի 53 ասել ցավոք դասը շատ ես վստահ եմ Էդգարը չգիտի այդ պատասխանը գիտի 53-ի այդ ցա գոլը հաշվել է ազգային հավաքական գոլ խփելը երևի մի քանի օր չի 53 53 հա հիմա ասեմ տարբերակներ 9 գոլ 11 13 թե 15 Էդ քանի տարվա ընթացքում ա եղել։ 2015 15 տարվա 15 տարվա ընթացքում Էդ կարող ասել է 53 պաշտոնական հանդիպում։ Ընկերական ոչ։ Իսկ գոլերի քանակը։ Գոլերի քանակը 9 11 13 15 15 15 հա։ Տարի մի գոլ էլի։ Բայց ցավոք իսխալ էր։ 9 մեկ միավոր մասնակեց էր։ Քանի եթերաշրջան է հերարձակվել։ Բանակում հերոստասերիալը։ Եսի չգիտեմ։ Ունես մի անգամ պատասխան թե։ Չէ։ 3 4 5 6 Բանակում։ Հա, ես ախտում եմ։ Արի ընտրեմ 4։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Եարքի 4 4 4 ես գիտեի 3 հա 4 Չէ, մի հատ եք նկար։ Հատ եք նկար։ Անդրջում 4-ը։ Շնորհավորում եմ։ Նորից քեզ հարց արձում դամ։ Էդգար Մանուչարյանի խաղային դիրք դարպասապա չէ որ գոլեր բան խփի բայց դարպասապակը գոլ է խփի հա բայց 15 տարվա մեջ 9 հատ գոլ հա 100 դարպասապակը 115-ի գոլ ունի խփած չէ չէ այդ մեր Էդգար չի նա դարպասապա պաշտպան իսա պաշտպան թե հարձակվող հարձակվող չէ բա գոլ տենց 9 հատ հա Իսա պաշտպան, իսա պաշտպան։ Ո՞ կարելի է նիք դեպի հարցակողական ես 9 հատ գոլ։ Հարցակողական ոչի իսա պաշտպան։ Իսա պաշտպան։ Լավ որ հարցակողան էր այստեղ։ Եվս մեկ միավոր է դարը վաստակել։ Հայկական առաջին հնչյունային ֆիլմը։ Հարսնացում հյուսիսից։ Պեպո, Նամուս, Մենք ենք մեր սարերը։ Որն էս հիշում, տենց։ Չէ, Մենք ենք մեր սարերը չի։ Մենք ենք մեր սարերը հանեցինք։ Տակը մնում է Հարսնացում հյուսիսից։ Հարսնացում հյուսիսից էլ չէ։ Պեպո թե Նամուս։ Նամուս Թե Պեպո Թե Նամուսը սխալ է Լավ Պեպոն Պեպոն Մեկ միավոր արդյունք Չգիտե Հարց արդյունին Որ հավաքական է դարձել ֆուտբոլի աշխարհի առաջնության առաջի հաղթողը Տարբերակներ ասեմ Հա որ թվին է եղել Թիվը եթե չեմ սխալվում 1930 Մի դար հա Բրազիլիա Անգլիա Գերմանիա, Ուրուգվայ։ Օպա։ Հետո քիչ էլ ասեց։ Հա, դա ֆուտբոլն է, այս դից։ Չէ, ընդա, չէ, չէ, դա պես ֆուտբոլ չէ։ Շատ մի անգամ է եղել որ աշխարհի 4 միավոր ունի։ Ես աշխարհի առաջնությունն եմ նաև ֆինալ է, այն որ ասացի նաև որ երկրորդ օրը խոսալու բան ունենա։ Խաղում էր Բրազիլիան ու Ֆրանսիա։ Ֆրանսիան ու Ֆրանսիան։ Հա, այդ է, այն։ Երևի առաջի վերջնական ֆուտբոլը թողնի բան է, Ուրուգվայը թողնի, ինչ կլինի որ։ Չէ՞։ Ճիշտ է, իհարկե։ Տեսա։ Բայց տենց որ ասում են Բրազիլիա, Անգլիա, Գերմանիա ու Ուրուգվայ։ Իրանք հետո են կայացել։ Ճիշտ է։ Իրանք հետո են կայացել։ Այն գլխից Ուրուգվայն ասում է լեկալ ականջին բանկա հուշում են։ Օ, դա։ Չէ, չէ, ասում է։ Օկեյ։ Հաջորդ հարցը։ Թվարկածներից ով էր եղել 3 հրացանակիրներ ֆիլմում։ Ահա։ Այս թվարկածներից մեկը այդ ֆիլմում եղել է։ Պետրոս, Աթոս, Պատոս, Պորտոս։ Պետրոսը չէ։ Դրանցանկիները ասեմ։ Դա այս շիտ է։ Այդ Ալամիս, Մանամիս դրանք չեն։
Պատոս, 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 բայց թյով, նա թե թյովը։ Այդ վիճելի հարց է։ Լավ, վնդրում եմ։ Պատոս թյովը։ Ճիշտ եմ ասում։ Երկու միավոր։ Թյովը հայկական է, էլի։ Այո, պատոս։ Ճիշտ պատասխան։ Հաջորդ հարցը՝ թվարկածներից ով է խաղում պորտուգալական պորտուն։ Պեկե, պորկե, պեպե, պեպո։ Պորկեն լավն է, պեպոն էլ լավը։ Ընդդեմ մնաց։ Պեկե, պեպե։ Պեպե։ Ինչ գիտես։ Լսել եմ, պեպե։ Ճիշտ ես լսել։ Ճիշտ եմ լսել։ Ուրեմն երկու նավ։ Ռեալի Վալենսիա։ Հա։ Պեպեն Ռեալում խաղում։ Ինչ գիտեմ, բայց հանկարծ։ Լսել եմ, կարող ես գիտեմ, կողքի։ Հա, դա պեպեն լսած կնա։ Պեպե։ Թվարկածներից ո՞ր ֆիլմը չի նկարահանել Քվենտին Տարանտինո։ Լեշնե Պսի, Բեսլավնեի Ուբլյուդկի, Однажды в Голливуде, թե Однажды в Մեքսիկե։ Չէ, ար երկրորդն ու երրորդը հանում ենք։ Ուբլյուդկի ու Գալիվուդը հանում ենք, դա կմնում է Բեսլավնեի Պսի, թե Однажды в Մեքսիկե։ Սրանցից մեկը ինքը չի նկարել։ Վերջինը։ Մեքսիկա։ Ճիշտ պատասխան։ Ինքը չի նկարել։ Ինքը չի նկարել։ Ինքը այդ օրը զբաղված է։ Զբաղված է։ Կգամ բա Однажды в Голливуде բանը կանենք, բրցնենք հետո։ Թվարկած մարզիչներից ով չի մարզել Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը։ Օպա, դա պիտի իմանաս։ Յան Պորտերֆիլդ, Յուրի Ջորկաև, Վարդան Մինասյան, թե Արմեն Գյուլգյուդարյանց։ Վերջինը։ Վերջինը չի մարզել։ Հա, գիտես ինչի։ Ինչի։ Նա առաջ անգամ լսեցին։ Սխալ պատասխան։ Լուրջ։ Իհարկե, ինքներ ասում, լուրջ մարզել է, ես բան։ Լուրջ Ջորկաև։ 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 Ջորկաև չի մարզել։ Եկավ գնաց, ասում են խաղացել է ֆինալը։ Եկավ գնաց, ասում են ֆուտբոլի մեջ փող չկա, բա։ Կոդի 10 ֆինալում խաղացել ու հաղթել է։ Ճիշտ է, հիշեցի։ Ա, քին բան։ Մենք միավոր վաստակեցինք։ Շատ լավ։ Ինչպես է կոչվում թատերական ներկայացման ընթացքում դաթարը։ Սուֆլոր, անտրակտ, բենեֆիս, կուլիս։ Ինչպես է կոչվում։ Կուլիսի, կուլիսի հետևում, որ ասում են, դա իսկումա չէ, դա չի։ Այդ կուլիսը հանեցինք, հա։ Մնացածը սուֆլոր, հա, անտրակտ, բենեֆիս։ Բենեֆիսնա չի, ասում առաջինը։ Առաջին սուֆլոր, հա, է։ Պատասխան, հա։ Ինչպես է կոչվում ֆուտբոլում ազնիվ խաղի տերմինը։ Fair play, fair play, respect play, black lives matters, coming out։ Վերջինը լավն է, բայց respect ինձ թվում է։ Respect play? Իստու, հա։ Հա, ո՞րն է։ Առաջինը։ Առաջինը։ Ո՞րն է։ Fair play։ Էդ ի՞նչ անաշուն։ Fair play, չանաշուն։ Fair ազնիվ խաղ։ Ազնիվ խաղ, չանաշուն։ Այ, դիք հասնացուն իսկից ֆիլմում, ով է այս բարերի հեղինակը։ Քեզի կոստյումն է, որ պիտի զարդարե։ Երևանդ, Սերոբ, Իվան, Մուրադ, բնականաբար նայել ես։ Միանշանակ նայել եմ, բայց անուններով չեմ հիշում։ Մոտավորից լավ, ում ենք բացառում։ Լավ։ Երևան, Սերոբ, Իվան, Մուրադ։ Երևանդին բացառում ենք։ Բացառում ենք Երևանդին։ Հա։ Մուրադին բացառում ենք։ Մուրադը։ Բայց Սերոբ եւ Իվան։ Ընտրում եմ Երևանդին։ Անջիշտա, բայց ո՞նց։ Բացառեցի հետո։ Գիտեի։ Հա, գիտեի։ Հայաստանի ֆուտբոլի հավաքականի ամենախոշոր պարտությունը։ 9-1։ Ոչ։ Լույս։ 11-2։ Չէ, չէ, շատ։ 11-2-ին ես էլ չէի դիմանա։ Ինձ թվում է ես եկա հելնեիք, ասեի՝ «Մի արեք, տվեք»։ Եղել է դες բան, չասես։ Տաբրակներ ասում ընտրենք։ 7-0 թե 8-3։ 9-1, 11-2, 7-0, 8-3։ Ինձ դա թիվ ծանոթ է։ Որ թիվ նա ծանոթ։ Ընդհանրապես սա թվերն է ծանոթ կնի։ Մենք շուտ կանենք արել։ Սպասի։ 9-1։ 9-1, Իտալիա, չէ՞։ Շատ ճիշտ է, ապրես, ապրես, ապրես։ Մենք շուտ կանենք արել։ Ես պարզում եմ, այդ Ֆրանսիա, Բրազիլիա չես նայե։ Ես դա չեմ նայ, ես պրոստա այդ շուտ կենեմ հիշում, էլի, բանը հումորը լիգայի ժամանակ։ Շատ ճիշտ արում ես։ Հիմա առաջի խաղակեսի հարցեր ավարտես։ Մինչև հաշվեն, հաշվենք։ Ինչո՞ւ հաշվի կարելի է մետ կոֆե խմել։ Այդ բոնուս հարց հետո։ Հա լավ։ Բոնուս հարց Գուդվինի կողմից։ Եթե պատասխանում եք ճիշտ, ստանում եք ձեր խաղային հաշվին 100 հատ 100 դրամանոց ֆրիստին։ Ուրեմն Լաս Վեգասը հարստացել է ինչի շնորհիվ։ Գյուղատնտեսության, կազինոների, տուրիստների, ատոմային ռումբի փորձարկությունների։
Երրորդ տարբերակ։ Տուրիստների շնորհիվ գնացին եկան լսի պես խաղ դարավ, չէ՞։ Վերջի տարբերակներ։ Լուրջ։ Ատոմային, հա։ Ատոմային, հա։ Ինչ ես ասում։ Լաս Վեգասի մոտ։ Դու դեռ ինչ ես կարել։ Սա պատասխանես, բայց պատճառը սենց էր ատոմային ռումբը։ Մոտ Լաս Վեգասից մոտ 60 կիլոմետրի մոտ ինչ ատոմային ռումբի փորձարկություններ են արել, հա, ու դրանով նույնիսկ այդ անունով մրցույթ կազմակերպել։ Միս ատոմային ռումբ գալիս են ռումբերից, բահամաներ էին վերցնում, նայում էին, չգիտեմ ինչու։ Միգուցե նաև տուրիզմը ճիշտ պատասխան էր։ Հաշվին ճիշտ պատասխան։ Գնացե եկել են, հա։ Հա, նու այն այնի նպաստելա նրան։ Դե չէ, մի ճիշտ պատասխան պետք լինի, եթե։ Չէ, այնի ճիշտ է, նայա, բայց տուրիստը լոգիկայով։ Համել 60 կիլոմետր հեռու է։ Հա, հա։ Հաշվին ճիշտ պատասխան։ Դա մեկի հաշվին ճիշտ պատասխան եւ 100-ը 100 ֆրիստենը, այլ հաշվին համարի ճիշտ պատասխանն է։ Հաջորդ հարցը Արտեմ ջան քեզ։ Այո։ Հենց կազինոյում են հորինել դա։ Ոայ։ Կոկտեյլ Adios Motherfucker. Շատ կներեք։ Մակդոնալդսի բուրգերները, վիչինայով ու պանրով սենդվիչ, հավի կծու թևիկներ։ Ինձ թվում է վիչինայով ու պանրով սենդվիչը։ Ինչի՞։ Ինքը արագ աստացում էլի, այդպես արագ են, որ խաղում ես էլի, լարված խաղում ես, միջև հավ կծու, ով պդի բասում ա դեմի մանը։ Արագ, շատ արագ, 100-ը Քրիստինա։ Ավարտվեց առաջի խաղակեսը 12-12, մենք գնում ենք առաջ, իսկ առջևում երկրորդ խաղակեսն է։ Երկրորդ խաղակես։ Հիմա այս երկրորդ խաղակեսում սա մի քիչ այնպես ուրիշ է, մեկ հարց կլինի, մարդա մի հատ հարց, բայց կարող եք վաստակել միանգամից 5 միավոր։ Եթե պատասխանում եք ճիշտ, ստանում եք 5 միավոր։ Առաջի հարցը ուղղում եք Էդգար Մանուչյանին, մեզ հարց է ուղարկել սիրված դերասան Սերգեյ Դանիլյանը, նույն ինքը Յոժը։ Հիմա լսենք։ Հարցը ուղղում եք Էդգար Մանուչյանին։ Ինչ կնշանակի լեննականի բարբարով մախսուս։ Ինչ կնշանակի լեննականի բարբարով մախսուս։ Մախսուս։ Գցել։ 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 Հիմա լավ, վերջնական պատասխանը։ Կարո՞ս 5 միավոր է խաղարկում։ Կարո՞ս ինչու մեկի զանգը մաքսի զանգն էլի։ Կարո՞ս զանգը։ Խափել չէ, խափել չէ։ Բան էլի։ Հայերենից ասում։ Հələ, հələ։ Մենք էլ ենք, նա չի լենականցին են մնակ ասում։ Մենք Երևանցին էլ են ասում մաքսուս զանգը։ Ես օրինակը տենց եմ ասում, բայց այդ հայկ հայերեն բառը էսա լավ։ Իսկ կարո՞ղ է լենականցի հաստատ խաղանկեր ունեցել ես Յուրա Մովսեսյանը, չգիտեմ, էլով կար։ Զանգը Գերոջանից հասկանան։ Կարան։ Զանգ է։ Հա։ Ուրեմն եկեք օգտվենք զանգ ընկերոջ, ու՞մ եք զանգում։ Յուրային զանգը։ Իհարկե։ Փորձեմ Յուրային զանգը։ Յուրա Հայաստանում, հա՞, չէ։ Զանգում ենք Յուրա Մովսեսյանին։ Շատ սիրված։ Չնայած Յուրը 12-ն է, բայց քննած կլինի վստահ եմ, ինքը մինչև ժամը 5-ը քննումացել է։ Մազունների է, դե։ Խաղը 7-ն է, քննած։ Չէ, այսօր աշկա։ Հելմատին զանգի։ Հելմատին զանգի։ Դե լավ, չէ, չկան, չկա։ Հիմա Արտյոմին են զանգում Կարապետյան։ Արտյոմ Կարապետյան։ Ֆուտբոլիստ։ Չէ։ Դերասան։ Դերասան։ Ակներեք էլի։ 1100։ Արտյոմի։ Ալո, ջան, հա ջան, բարև ախպերս։ Պրիվետ ցա։ Ախպեր մի հատ հարց ունեմ։ Հա, հաղորդման եմ։ Ահա։ Մաքսուս, Մաքսուս ի՞նչ է նշանակում։ Ինչ, ինչ։ Մաքսուս։ Մաքսուս։ Հա։ Էդ ու՞ր է սալտան։ Հաղորդման։ Դու ի՞նչ հաղորդում ես Գիշերվակեսին, սա լենագացնի զանգեկնի ցանել ես։ Սնայ ժամանակ չկա։ Դու Մաքսուս գնեք, չեմ ասել, որ մարդը չկրանակնի։ Դիգենելու բանը։ Մաքսուսը սմարտի ժամի բռնի մարդան զանգի։ Մաքսուսը նշանակի Մաքսուս, էլի այսպես Մաքսուս զանգել է, որ դու գիրայդ ու ֆուտբոլ խաղ, Մաքսուս խաբս չեք, դա էս Մաքսուս կենեք քնդակի տանիքը։ Լավ է, դա Մաքսուս է։ Մաքսուսը չի գիրայդը։ Դա բարի գիշեր, բարի գիշեր։ Բայց էլ է քերից մի մնա։ Հիմա խաբել։ Խաբել։ Հա։ Խաբս տալ։ Ճիշտ է պատասխանը։ Մաքսուս, չէ։ Դուրդ ո՞նա ճիշտ է։ Մաքսուս, ճիշտ է։ Խաբս տալ։ Խաբս տալ։ Չէ։ Սա պատասխան։ Ինչ ստացեց։ Մաքսուս, Դիտավորյան։ Դիտավորյան, հա։ Սա պատասխան։ Ճիշտ պատասխանը ասենք Դիտավորյան, հա։
Դիտավորյալ, դիտավորյալ, չէ, մախսուս դիտավորյալ խափեց։ Մախսուս արեց։ Մախսուս արեց։ Դու դիմացում ես, մախսուս արեց։ Լավ, հիմա ուրիշ ձեր մախսուս կանի։ Մախսուս կանի, մախսուս հարց է ուղարկել Հայաստանի ազգային հավաքական ամենասիրված ֆուտբոլիստներից մեկը։ Ախորպես։ Ամենաարագ ֆուտբոլիստներից մեկը, ուր էին Բելը եւ չգիտեմ հասցնա, երբ որ Լևոն Փաչաջյանը, այսինքն վազում էր։ Ամենաարագ, հա՞։ Արագներից մեկն էր։ Շատ արագ պատասխանեմ։ Դուք ի՞նչ հարց ա։ Էդգար ջան, Արտեմ ջան, ողջունում եմ երկուսին։ Հարցս հետեւյալն է։ Արտեմ ջան, կարո՞ղ ես ասել, որ ինը Էդգար Մանուչյանը հրճակվել Հայաստանի լավագույն ֆուտբոլիստ։ Որ թվին է Էդգար Մանուչյանը հրճակվել Հայաստանի լավագույն Լենայի Մաքսուսը։ Սեմ Մաքսուս է։ Վերսուս Մաքսուս է։ Գալի։ Ես երևի օգտվեմ Զանգ ընկերոջ։ Ո՞մ եք զանգում, չլինի Էդգար Մանուչյանին։ Չէ, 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 հեսա ինչ-որ մոտիկ ֆուտբոլիստ, ոնցի ֆուտբոլիստ, ինքը ֆուտբոլիստ է, ասեմ ավելին։ Ես ասեմ կարա մարդու զանգած չլինի։ Ես դուք ասում կարամ։ Լավ, ով է իմ ճանաչում ենք։ Հա, հա, հա։ Ալո։ Էջ ջան, պրիվետ։ Պրիվետ։ Լավ ես, ցավ։ Լավ, ախպեր ես դու։ Լավ, բանը, դիկոյս մոտ խաղանք խաղում։ Հա։ Քրդեն ծրել են, դες մի հատ բանը, նեց հարց են տվել, այդ հարցին ոչ նայում մենակ դու ես պատասխանելու։ Էդգար Մանուչյանը ֆուտբոլիստ գիտես։ Ինքը որ թվին է ճանաչվել Հայաստանի լավագույն ֆուտբոլիստ։ Տենիսիստ։ Տենիսիստ, ֆուտբոլիստ, ֆուտբոլիստ, ֆուտբոլիստ։ Ա, որ թվին։ Որ թվին, հա։ Մոտավորապես պլյուս մինուս ես կոմ եք։ 98։ 98, Տիկ ջան, հարմար է։ Մի վարկյան Էջ ջան, կապից դուրս չես։ 98 հարմար է։ Անջատենք հետո։ Անջատենք։ Էջ ջան, լավ ես դու։ Լավ, լավ, ախպեր ջան։ Դավայ ցածա, ինձ նոմա հաստատ օգնել ես ինձ։ Հաստատ։ 98 թվին Էդգար, ուրեմն ես ընդեղ եմ։ Ահա։ Ճանաչվեց Հայաստանի Հանրապետության լավագույն ֆուտբոլիստ։ Լեսիպես տղա է։ Էդգարը մախսուս էր։ Այո, ես ասում, չէ՞ որ դες կա։ Դեմից ասեց, է, ասեց, մասուս է, սա կտենաս որ, նա։ Ցավոք սա դի ոչ մեկ ճիշտ պատասխանեց, ճիշտ պատասխանը 2004 թվականն էր, լավագույն ֆուտբոլիստ ճանաչվեց։ Այս փուլում ոչ մեկ չվաստակեցին միա։ Դες արեցի, որ հետաքրքիր է, նա։ Ոչ ոք։ Այսինքն մի թույն, այսինքն հանգական ստացակ էս միավորը։ Երկրորդ խաղակես հավատես, հաշիվը նույնն է, ասում ենք երրորդ խաղակեսին։ Երրորդ խաղակես։ Երրորդ խաղակես, հաշիվը հավասար 12-12։ Հիմա երրորդ խաղակեսում էլի հարցեր կլինի տարբեր ոլորտներից, ուղղակի արդեն կլինեն ֆոտո, վիդեո եւ այլն։ Ասում ենք դենք էկրանին երկը պատասխանենք։ Առաջինը հարց ենք տալիս Էդգար ջան քեզ։ Ուրեմն նամ ես նկարներին ու ասում ես ով չունի Օսկար, այս դերասաններից մեկը չի ստացել Օսկար։ Տարբերակ առաջի, տարբերակ երկրորդ, տարբերակ երրորդ եւ տարբերակ 4։ Այս դրան չգիտեմ։ Այսինքն քյուտ Հոփկինսը գիտեմ ստացել է, հա, Հոփկինսը։ Դիկապրոն չէր ստացել մինչեւ վեց վերջերը ստացավ։ Մնաց։ Ունի դեպը պետք է անպայման ստացած լինի, Պիրատները ոնց էլի ստացած կլինի։ Կամ ես Պիրատներ առաջինը կամ 4-ը, բայց քանի որ չեմ ճանաչում ես 4-ին, արի 4։ Հա, 4-ը, սա պատասխանը։ Ջոնի Դեփ։ Ջոնի Դեփ։ Ջոնի Դեփ։ Արտեմ ջան, այս ֆուտբոլիստներից ո՞ր մեկը ունի ոսկե գնդակ։ Աուներով ուզում ես ասեմ։ Աուներով թողել եմ, չասենք, չես։ Հա, որտեղ ես չի դեմ։ Ասենք, դա։ Հա։ Հա։ Մոդրիչ, Լուկա Մոդրիչ։ Չասած։ Զինեդին Զիդան։ Զավատան։ Ռոբերտո Կարլոս։ Զավատան։ Կակա։ Այդ խաղն է, չէ՞ որ ես տեսել եմ։ Հա, կա, կականել էր, չէ՞, Բրազիլիայից, հա։ Իհարկե։ Զիդանը պետք է որ ունենա ոսկե։ Զիդանը ուրեմն բացառենք Զիդանը, Զիդանը ստացել է, հա, հետո Կարլոս, Կակա, թե Մոդրիչ, Կարլոսն է, Կակա մնաց Մոդրիչ եւ Կակա։ Կակա։ Ես կուզեի որ Կական ունենար այդ գնդակից։ Ուզում ես։ Թո Մոդրիչը ունենա։ Թո Մոդրիչը ունենա։ Ցավոք ստի Կականը ունի, Կականը ունի, Կարլոսը ունի։ Կարլոսի պես Լեսիպես տղեն։ Ա, շատ ուժեղ հարված ուներ, չէ՞, Կարլոսը։ Գոլել արեց մի հատ ուժեղ։ Հա, այն շտրաֆից։ Այդ ֆրանսի։ Չպատասխանեցի երկուսով, չէ՞։ Ասենք հաջորդ հարցին։ Այս դերասաններից ով ունի հատերական կրթություն։
ով ունի Ռասել Քրոուն է մեկը Ռասել Քրո Թոմ Քրուզ Դիկապրիո մեկել բանը Նիկոլաս Քեյջ նորացանը Քեյջ հա ինձ թվում է քանի որ Դիկապրիոն երկրորդ անգամ աստե փորձեմ գուշակել որ Դիկապրիոն կամ Քեյջ լավ Դիկապրիոն ասի ասեմ չէ հա պատասխան դե ասա դե չէ Դոմ Քրուզ հա որ մեկը ֆուտբոլիստ չէ։ Չէ։ 4 տարբերակ։ Տարբերակներ։ Առաջի տարբերակ։ Ոհ։ Վախենալ։ Երկրորդ տարբերակ։ Ֆուտբոլիստ չէ։ Ինչ գիտես։ Լավ, միգուցե տարբերակներն ա։ Երրորդ տարբերակ։ Չորրորդ տարբերակ։ Ֆուտբոլիստ է։ Այսի ֆուտբոլիստ հա։ Սերբ, չէ՞։ Իսկ էսի ինչ է շվեդ։ Շումախերնա։ Շումախերը ֆուտբոլիստ։ Մալադեց։ Չէ, ճիշտ 4 միավոր։ Հայաստանականից ասեցի, չէ, ասեցի չէ։ Շոս միավոր։ Դորավոր։ Լսիպես տղա։ Լսիպես տղա։ Մենա սա որ կարգիր ավտո վեզ, ինքան վեզ 7 անգամ չեմպիոն դարա։ Ապրես, հիմա այս խաղակեսում առաջին միավորը վաստակ։ Այդ ցածը 4 միավոր։ Շատ լավ։ Անցնում ենք հաջորդ հարցին, վիդեո հարց։ Որն է բանակում հերոստասերիալի սաունդթրեքը։ Ահա, հիշում եմ։ Գիտես, մի անգամից պատասխան եթե ասես։ Չէ, չէ։ 6 միավորով տարբերակներ, 4 տարբերակ լսում ենք, ու ասում։ Այսպես է սկսում, հա։ Էսա։ Մորը քուրքն է գիշեր, ես հերույը։ Ես։ Ես կամ այն օրը։ Երկրորդ տարբերակ։ Երրորդ։ Երրորդ։ Եվ Երկրորդ։ Երկրորդ Android 4 միավոր եւս վաստակեց Էդգարը։ Հիմա շանս ունի արդյոք առաջ անցնելու։ Էլե, էլե։ Չեմպիոնների լիգայի հիմնը ո՞րն է։ Այդի պատի իմանաս։ Այդի։ Այդ ռե։ Տարբերակ 1։ Ուժի շասես։ Տարբերակ 2 Չէ, սպասում։ Տարբերակ 3 եւ տարբերակ Սեյֆեն։ Բայց չորրորդն է։ Տղեկ, 3 4 տարբերակ։ Երրորդը ֆուտբոլի հետ կապ ունեցող կամ օլիմպիսկի խաղերի հետ կապ ունեցող բան էր։ Մարսոզանը էլի։ Չէ։ Չստանում գտես կոմնա չեմ նայեմ։ Իդեմ դի խապես ասում։ Ահա։ Երրորդը։ Երրորդը վերջնական պատասխան։ Իհարկե սա ճիշտ պատասխան է։ Բրավո։ Այլի։ Ես ուտեի։ Նայեմ։ Դու շատ ասացի։ Բայց արդյոք ճիշտ բարձրը լավ է նայում ես։ Փաստորեն։ 98 թվի նայում ես, էսի ո՞նց է։ Էսի երբ անի՞ս է։ Էսի միշտ։ Ինձնիցը 12 աչոք պատասխանեց։ 12 աչոք է պատասխանեց։ Հա, աշի ո՞նց է տվել։ Հիմա դու առաջ ես։ Էլի հա, 4 միավոր առաջ ես։ Վերջի հարցը։ Հիմա տեսեք, պատասխանում եք 2-ով։ Ահա։ Տարբերակներ եմ ասում, ինչո՞ բան եք նայում։ Էլի 4 տարբերակ կասեմ։ Եթե կռահեք ինչ եղավ հետո, այս դրվագից հետո, կվաստակեք եկեք 6 միավոր։ Ինչ։ 6 միավոր։ Ինչ եղավ հետո։ Ահա, ստոպ։ Աֆրիկան։ Հիմա ի՞նչ ա լինում հետո։ Շունը գծում է խաղացողին։ Տկլոր մարդ է մտնում մարզադաշտ։ Տորնադո է մտնում, թե մեքենա է մտնում։ Ահա։ Այս տաբլոր մարդ դժվար է։ Հա, այս ստադիոնում չի։ Հա, էլի, այս ստադիոնը պետք է լինի։ Հիմա չէ, դուք միասին մի կարա քննարկեք, բայց պատասխանը Հա, չէ, միայն մարսուզ եմ ես։ Ես էլ եմ համաձայն։ Դրա հետ որովհետև տաբլոր մարդը չի գա։ Լավ, տաբլոր մարդը երկուսը բացառում։ Ես տորնադոն եմ բացառում։ Դու տորնադոն ես բացառում, տակը մնում է։ Հիմա տորնադոն ճիշտ է, արև ախի, պիտի տորնադոն։ Շունը կծում է խաղացողին եւ մեքենա է մտնում։ Երկուսն է շատ խնդալի, իսկուզե էլի խոսքի մի հատ տարբերակած օկա։ Բելավարի մի տարբերակ դու ընտրի, որ տարբերակ ես։ Կամ ավտոն կամ ավտո։ Հա, ես էլ շունն եմ։ Ավտոն եւ շունը, հա։ Եկեք նայենք ճիշտ պատասխանը։
Սա շտորմն է։ Սա դա չա։ Բայց կենտանի ցողը, չփայ։ Փափիկ։ Այն մեկին սուպորտում է։ Ծավալ սրտի այս արդեն չկարողաց այդ պատասխանել։ Վեց միավորը գնաց, բայց ունենք երոս մեկ հատ, ինչ եղավ հետո։ Հիմա տեսեք, այս Al Milan una grande scelta. Yes, mi alcanes git. Դե լավ, դու մի հենց սպասի։ Լավ։ Ինչ եղավ հետո։ Հաղորդավարը հարվածում է խաղացողին։ Ուրիշ խաղացող է հարվածում խաղացողին։ Հայերեն քֆուր է տալիս։ Թե տորնադոն քշում է հաղորդավարը։ Իսկ թե մեն այն հետ է պլանի տրեն գալու ախպի։ Ակոպատասանը Իբրահիմովիչը ոտով խփում է գլխին։ Իբրահիմովիչը այն տղեն էր, որ ասացի սերբերը։ Հիմա կտեսնենք 6-ական միավոր վաստակեցիք, թե չէ։ Absolutamente sì, però sempre nel corazon d'olio. Forse. Այս դուք 6-ական միավոր վաստակեցին Արտյոմը եւ Էդգարը։ Այո։ Անտանուր հաշիվը 22-26 հաղթում է Արտյոմ Քարոպեցը։ Էդգար ջան, ճիշտ է, դու ես խաղում քեշբեք չստացար, բայց կարող ես գուդվինում քեշբեք ստանալ, այն էլ օրը 2 անգամ, օրը 1 անգամ ամենամեծ տոկոսը, կամ օրինակ արա քեշբեք 8-12%։ Ուք համար մտնում ես, ուզում ես ստանալ քեշբեք, սխում ես, ստանում ես հեշտ եւ բարձ։ Հաղթեց Արտյոմը, Արտյոմ ջան, Կալոնի ընկերության կողմից է Smoke ապրանքանիշը ու Breedlandի յուղը նվեր քեզ։ Շնորհակալություն։ Մերսի։ Կալյոնի ընկերությունը պաշտոնական վաճառողն է Հայաստանում, Smoke։ Իդեպ Smoke ունի երաշխիք, երաշխիք են տալու, չգիտեմ, ինչքան որ ինչու-մի բան եղավ, մարդ էս։ Էսել յուղնա միակ էլի պաշտոնական վաճառողը Հայաստանում, դա Կալյոնի ընկերությունը։ Լավն է, չէ՞ յուղը։ Չի վարում, չէ՞։ Իդեպ յուղը պարունակում է բանջարեղենի գլիցերին։ Լիքը բան ասեցի։ Ոչ մի վնասակար բան չկա, սպորտմենը նե կարող է հանդես ցել։ Խաղակեսին, ճիշտ է։ Խաղակեսին։ Չեք թողնում։ Խաղակեսին։ Խաղակեսին, հա դե բերեք ուրա։ Ամեն ինչ ամենն է, ռիվայա։ Արտյոմ ջան, հաջո։ Բացի դրանից, այս ամենից դու Goodwin ընկերության կողմից ստանում ես $100 համարժեք HH դրամ քո խաղային հաշվին։ Հա, անտիրա, շնորհակալ։ Ունես հնարավորություն այդ գումարը կրկնապատկելու։ Ո՞նց։ Եթե մասնակցես մեր սուպեր խաղին։ Բայց գոնե ստողուն ասեք, ի՞նչ հարց ալնեմ։ Հիմա ինքը չէ պիտի ասի։ Արդեն կապչունի, ես խաղում եմ։ Արդեն կապչունի, խաղում եմ, խաղում եմ։ Եկեք խաղանք սուպեր խաղ Արտյոմ Կարապետյանի։ Ուրա։ Սուպեր խաղ։ Սկսում ենք սուպեր խաղը Արտյոմ Կարապետյանի հետ։ Արտյոմ ջան, ասա, նորից հիշեցնեմ, որ եթե կատարես մեր առաջադրանքը, կստանաս մեր Կալյուն ընկերության կողմից այս հրաշալի բրիտանական որակյալ Smoke ապրանքանիշը իր յուղերով 2 հատ կրկնապատկում ես։ Եթե չես անում, չես կրկնապատկում, մի հատ քեզ Goodwin-ից $50 ես, եթե անում ես $200։ Հիմա ինչ ենք անում։ Խաղում ենք։ Բայց ինքը կարմա անկերոջ օգնությանը բանում։ Անկերոջ, եթե ինքը չի կարում, փորձում եմ հատ Էդգար։ Անկերը։ Անկերոջ։ Գնացինք, հիմա 21 է խաղում, մեր ավանդական չէ 21։ Քանի հատ ունի Էդգար ջան, որ նվերը տանք։ 5 հատ ինձ։ 5 հատ, քանի 3 անգամ կարա փորձի։ 3 անգամ, եթե ֆուտբոլ խաղացել ես, դու կարում ես թե չէ։ Չէ, դի պամպաման չի ֆուտբոլ խաղում։ Իսկ կարա։ Ուրեմն 5 հատ։ 5 հատ։ Միգուցե ասում 5 հատը քիչ է։ Քիչ չէ։ Քիչ չէ։ Չէ, չէ։ Չէ։ Ուրեմն ես մտածում եի 3 հատ։ 3 հատը, 3 հատը հեշտ է։ 3 հատը պրոստը բոտը տանելով 5 հատ։ Գնացի։ Ֆրիստայլը Արտյոմ Կարապետյան։ 1 2 3 4 5 6 7 8 9 Բրավո։ Արտյոմ Կարապետյանը վաստակեց $200 Goodwin-ի խաղային հաշվին, ինչպես նաև կրկնապատկեց այս հրաշ էլեկտրոնային ծխողները եւ յուղերը։ Արտյոմ ջան, ես ինձ ուղիղ։ Ահ։ Մերսի շատ։ Արտյոմը նվիրեց երկրորդ նվերը Էդգար Մանուշյանին եւ ասես ավարտվեց եւս մեկ վես շոու հաղորդումը, այս անգամ հաղթեց Արտյոմ
Կարո Պետյանը կհանդիպենք հետո։ Բո։ VS Show